հայ առաքելական եկեղեցու ավանդության համաձայն 5 տաղավար տոներին մեռելոց հիշատակության օրեր են հաջորդում, որպեսի պատարագից հետո մարդիկ այցելեն իրենց հարազատների շիրիմներին, փոխանցեն տոնի ավետիսը, խունկ ծխեն և աղոթեն նրանց հոգիների հանգստության համար։ 2008 թվականից Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ տաղավար տոներին հաջորդող օրերը ոչ աշխատանքային են հրճակվել։ Դրա շնորհիվ վերջին տարիներին վերականգնվել է հնավանդ կարգը, մարդիկ ոչ թե տոներին, այլ դրանց հաջորդող մեռելոց օրերին են գերեզմանատներ այցելում և աղոթում իրենց հարազատների հոգիների հանգստության համար։ Հուլիսի 16-ին բոլոր եկեղեցիներում մատուցվեց Սուրբ Պատարագ, կատարվեց հոգեհանգստյան կարգ, մայր տաճարում պատարագիչը Տեր Անդրեաս Աբեղա Եզեկյանն էր։ Աստծո համար չկա գոյություն չունի մա, նա ինչպես որ Քրիստոս է ասում, ոչ թե մահացածների աստված, այլ ողջերի աստված է, այս հավատքով է, այս ըմբռնումով է, որ մենք կատարում ենք հոգեհանգստյան պատարագ, խնդրելով Բարեգութ Հայր Աստծուն, որպեսզի ողորմի, գթա մեր նեղեցյալներին, և շատ կարևոր է յուրաքանչյուր հայ քրիստոնյա համար, որպեսզի նախքան գերեզման այցելեն, գա նախ պատարակի մասնակցի, իր նեղեցյալի անունը տա, որպեսզի աղոթներում կարդացվի հոգևորականի կողմից, նոր արդեն այցելի գերեզմաններ այնտեղ խունկ ծխի, իր աղոթն անի։ Քրիստոնյաներն աղոթում և սրբերի բարեխոսությունն են խնդրում իրենց մերձավորների համար։ Նրանց հիշատակին նվիրատվություններ են կատարում, հոգեճաշ տալիս աղքատներին, մխիթարում վշտացողներին ու կարիքավորներին։ Հայր Սուրբն աղոթք բարձրացրեց նջեցյալների համար, խնդրելով Տիրոջը, որպեսզի իր բարեգթությամբ ու ողորմածությամբ ընդունի նջեցյալների հոգիները։